1983 թվական, հոկտեմբերի 1, գիշերվա ժամը 2-ի կողմերն էր, Երևան Էջմիածին ճանապարհին պետավտոտեսչության մեքենան հետապնդում էր Ժիգուլի մակնիշի մեքենային. Այդ տարաժամին ճանապարհին հատուկենտ մեքենաներ էին. Ժիգուլիի կասկածյալ վարորդը, չընդարկվելով պետավտոտեսուչների կանգառ հրահանգին, շարունակում էր սլանալ դեպի Էջմիածին. Քաղաք չմտած կամուրջի վրա պետավտոտեսչության մեքենան հավասարվել էր Ժիգուլիին, երբ վերջինս կողային ուժգին հարվածով բախվեց կամրջի եզրին հասած պետավտոտեսչության մեքենային։ Մեքենան գլորվեց կամրջից, իսկ Ժիգուլիի վարորդը, ազատվելով հետապնդողներից, սլացավ դեպի Էջմիածին։ Գիշերային երթուղի դուրս եկած պետավտոտեսուչներից Զաքար Զաքարյանը, որ մեքենայի ղեկին էր, մարմնական վնասվածքներ ստացավ, իսկ Արսեն Ավետյանը զոհվեց։ Դեպքն այս վայրում է տեղի ունեցել։ Ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի հրամանատարի տեղակալ Հայկազ Մաթևոսյանը, առաջին սպայական գումարտակի ավագ տեսուչներ Արամ Ադիբեկյանը, Աղասի Մանուկյանը և ճանապարհային ոստիկանության սպայական երկրորդ գումարտակի առաջին վաշտի հրամանատարի տեղակալ Յուրիկ Հովանիսյանը այսօրվա պես հիշում են 18-ամյա վաղեմության դեպքը։ Արամ Ադիբեկյանը Արսեն Ավետյանի ոչ միայն ծառայակիցը, այլև մտերիմ ընկերներ։ Արսենի մասին կարելի է լավ դրական պատմություններ պատմել, շատ մարդասեր, շատ ընկերասեր, լավ անձնավորություն էր։ Յուրիկ Հովանիսյանը առաջիններից էր, որ ահազանգով հասավ դեպքի վայր։ Մոտենալով դեպքի վայր, որ տեսա ճանապարհային ոստիկանության աշխատակից, շատ ծանր տալա, նամանման մեկը զոհվել էր, մեկը ստացել էր մարմնական վնասվածքներ։ Արսենն այդ օրը ծառայության դուրս գալիս չէր պատկերացնում, որ իր համար ճակատագրական երթուղի է լինելու, բայց դա է ոստիկանի ճակատագիրը, ասում է Հայկազ Մաթևոսյանը։ Ծառայության մեջ ցանկացած պահի հնարավոր են դեպքերի այնպիսի զարգացումներ լինեն, որ մենք կանգնենք վտանգի դեմ հանդիման։ Արսենը այդ օրը ծառայության գնալու չգիտեր, նրա ծառայությունը ինչպես էր ընթանալու և ծառայության ավարտը ինչպիսի ավարտ կունենար, անձամբ մենք Եվ որ լսեցինք այդ մասին, այդ դեպքի հետ կապված, չէինք ուզում հավատալ, չէինք հավատում, որ իսկապես նմանատիպ բան է եղել ու արդեն Արսենը չկա, զոհվել է։ Հիշում են, պատմում ու նրանց պատմությունների միջից հառնում է Արսեն Ավետյանի կերպարը՝ երիտասարդ, ժպտերես, ուժեղ, բարի։ Արսեն Ավետյանի գործընկերների հետ գնում ենք նրա շիրմին, այցի։ Մարմարից ժպտում է, նույն բարի լայն ժպիտն է։ Արսեն Ավետյանի մայրը Տիկին Լիլին հաճախ է թերթում որդու լուսանկարների ալբոմը, խոսում նրա լուսանկարների հետ, այնքան պատմելու բան ունի որդուն։ Արսենը չափազանց հոգատար էր բոլորի հանդեպ, լավություն անելը, օգնելը, նեղության մեջ գտնվողին հասնելը նրա բնավորությունն էր, ասում է Տիկին Լիլին։ Որդու զոհվելուց հետո իր և ամուսնու սփոփանքը նրա զավակը Կարլենը եղավ։ Նա մեզ կյանք տվեց ամուսնուս ու ինձ։ Տիկին Լիլին հիշում է, երբ ամուսինը որդու հետ մահու սխրագործության համար մեդալը տուն բերեց, շատ հուզվեցին, բայց նաև հպարտացան։ Ծառայել օրենքին ու ժողովրդին, ծառայել հանուն արդարության ու ընդդեմ հանցավորության։ Դա է ոստիկանի մասնագիտությունը։ Ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված ոստիկան Արսեն Ավետյանը այդ սկզբունքով էր առաջնորդվում։